ձեր հետ կրկին Դավիթը եւ Մարինեն։ Եվ այսօր մենք խաղալու ենք մի շատ հետաքրքիր խաղ։ Չի՞ ասիր։ Սա չելենջ է։ Մենք խաղալու ենք դոմինո։ Ինչ խաղ է դոմինո։ Մայս կբացատրեմ։ Մենք ունենք այդպիսի խաղաքարներ տարբեր կենդանիներով։ Մենք օրինակ դրեցինք առյուծ կամ ընձուկ։ Մենք պետք է դնենք առյուծից ուղտ կամ առյուծ։ Եթե համընկնում են, ապա շարունակում ենք խաղը եւ քո մրցակից պետք է դնի թիր։ Եվ այդպես, եթե դու ցնես, ապա առաջ քաշես։ Այսպես դրած է։ Ու մոտ առաջինը վերջացան խաղաքարերը, նաեւ կհամարվի խաղի հաղթողը։ Իսկ եթե քաշելու բան չի մնացել, ապա եթե դու ցնես, պետք է քաշես քո մրցակիցի քարերից։ Դե ինչ, գնացինք։ Հիմա շրջում ենք եւ բաժանում ենք բոլորը։ Յուրաքանչյուրից 6 քար։ Դե արիս ու դու։ Հաշ։ Ես էլ քաշեց։ Հիմա սա դնենիկով։ Դնենիկով, որպեսի քաշենք։ Այս քանը քաշելու։ Եվ դե ինչ սկսեց։ Այդ ու սկսեց։ Իմոտիր կամ զեբրա։ Ինձ այդքան էլ դուրս չի գալիս Դավիթի խաղը, բայց ես չեմ հանձնվում։ Ես ունեմ պատասխան տալու խաղակար։ Ես էլ։ Բայց պետք է դնի առյուծ։ Բայց նա գնում է մյուս կողմից։ Լոյիկա։ Ես նույն արդյունք եւ մամայի պետք է դնեմ։ Ես չունե ոչ մի բան դնելու եւ ես կքաշեմ։ Կքաշե։ Երկուսն էլ կարամին են, որը դնեմ։ Երևի չէ։ Երկու կողմից այդ փիղը, դրա համար ես խնդրում եմ Դավիթին, որ ինձ փոխանցի։ Մի հատ է փոխանցի։ Դա ճիշտ ու լավ չի փոխանցի։ Վագը, դանկուդեն։ Բախտի բերնամ ես ունեմ։ Եվ ես պատասխան եմ տալիս զեբրայ։ Դե ինչ խնդրում եմ եւս մեր խաղակար փոխանցերին։ Ինչ ես նայում, ինձ ընդամենը դուք դուք։ Շնորհակալություն։ Ես կդնեմ փիղ։ Եվս մեկ ուղտ։ Եվս մեկ ուղտ։ Եվ խնդրում եմ եվս մեկ կարող։ Լավ է։ Վատ է։ Լավ է։ Ես չուրը։ Վատ է։ Շատ մոտ։ Լավ է։ Ես չունեմ։ Ես։ Ոնց։ Եվս մի փոքր է։ Ես գիտեմ, որ մարդ չունի այդ խաղակը, որը մի երկուսներ է։ Ես հաղթեցի։ Ես պարտվեցի 3 քարով։ 1 է, բայց երբ որ ես քաշեցի Մարինիս, դարավ 3։ Դե ի՞նչ։
բոլորին ցտեսություն, հույսով եմ կդնեք լայք, կգրանցվեք մեր էջին։ Եվ չեք որանա սխմեք զանգակը, որովհետև զանգակը ձեզ կօգնի իմանալ յուրաքանչյուր մեր նոր տեսահոլովակի մասին։ Ցտեսություն։